Հետալոնը եւ բժետամը ներկայացնում են հնադարյան բուրգեր եւ չինական պարիս, մաս 4, ամեն մի հարց ունի 1 պատասխան։ Եթե մենք դիտում ենք աշխարհի աշխարհագրական քարտեզը այսօր, ապա մենք տեսնում ենք շատ մեծ երկրներ, մի քանի մանր երկրներ, որոնցից ամենափոքրը Լատվա, Լիտվա, Էստոնիա, այդ կարգի նաև Հայաստանն է, Իսրայել, այդ կարգի Հայաստանն է։ Ինչու է Հայաստանը դարձել այդքան փոքր, երբ որ ըստ թե գոսանգլիացիների տվյալների հնագույն ազգեր ցեղեր այստեղ եղել են միայն պաղեստինցիք և հայերը։ Ինչպես եղավ, որ և պաղեստինցիք և հայերը փոքրացան, և Հայաստանը այսօր նույնիսկ քարտեզի վրա չէ երևում, նույնիսկ այս խաչից 2 անգամ փոքր է Հայաստանի տարածությունը, 29,000 քառակուսի կիլոմետր, և վերջում, երբ որ դարձել էր 40,000 քառակուսի կիլոմետր Արցախի հետ, այդ էլ կտրեցին, վերցրեցին, նորից նվերեցին 100 տարեկան իբր պատմություն ունեցող երկիր Ադրբեջանը։ Դա հատուկ նպատակով է անում Եղիսաբեթը և նրա նախնիները, հայերին ընդհանրապես ոչնչացնելով աշխարհի երեսից։ Ինչպես նաև նրանք ոչնչացրեցին կարմիր մայր ցամաքի էթնիկ բնակիչներին, կարբրամորթներին, քանի որ նրանք ընդունում էին միայն հայ Աստծուն, նրանք չընդունեցին Քրիստոսին, ծիծաղելով, որ բերել եք փայտե խաչը սրա ինչին, հավատամ, երբ որ մեր աստվածները իրոք եղել են և եկել են մեզ հետ զրուցել, մեզ հետ հանդիպել։ Այդտեղ անգլացիները չկարողացան, թագավորական ընտանիքը չկարողացավ այլ միջոցն արի և մորթազերծ արեց 2 մայր ցամաք, 2 մայր ցամաք միևնույն ժամանակ նաև Ավստրալիան, տեղաբնիկներին ոչնչացնելու։ Իսկ Սև մայր ցամաքի, Աֆրիկա կոչվող Սև մայր ցամաքի բնակիչներին նա տեղափոխում էր տարբեր տեղեր ամենածանր աշխատանքներին աշխատեցնելու, ինչպես նաև Հնդկաստան, Չինաստան վերցրել էր և այս մարդկանց օգտագործում էր մինչև վերջին շունչը աշխատելու։ Եվ ձեզ ինչ է թվում, աշխարհի արարիչ ազգին, հայերին նա պետք է թողներ, նա պատմությունը, գիտությունը, ինչպես ցույց տվեցի գիտության մի մասնիկ, որը հենց անգլիացիայի հորինողը, ամբողջը ստերի վրա է հիմնված։ Եվ ինչու հնադարյան պատմությունը պետք է նաև նա ճիշտ ներկայացնի ձեզ։ Գվատեմալա, Խրամ, Յագուարա, Տիկալա պարկում։ Եթե մենք դիտում ենք բուրգը և բոլոր բուրգերը, քանի չեմ մոռացել ասեմ, ապա բուրգերը կառուցել են, այս կառույցները բուրգաձև նրա համար, որբիսի եկաշարժերից նաև պաշտպանված լինեն, կարող էին այլ ձև կառուցել, և որբիսի մեծ տարածություն կարողանան օգտագործել նաև բուրգաձևը այդ թվականներին, այդ դարաշրջանում նույնպես նրանց համար ավելի հարմար է եղել։ Եթե դուք մտածում եք, շատ մեծ քարեր են տեղափոխվել, նույնիսկ Քեոպսի բուրգի վրա առեղծվածներ եք մտածում, ապա ձեզ ներկայացնեմ նաև, որ հնադարյան և հայկական և այլ երկրների մետաղ և երկաթից ավելի ամուր գործիքներ են եղել, որոնց շնորհիվ կարող էին նաև տեղափոխել, նաև եղել են անասուններ, ինչու պետք է միայն մարդիկ տեղափոխեին, երբ որ կային կենդանական աշխարը, և միևնույն ժամանակ կարող էին ստեղծել այնպիսի սարքեր, որոնցով կարողանային այդ ժամանակներին համապատասխան, թե քարտությունով հրելով կամ քաշելով բարձրացնեին և տեղադրեին թեկուս 50 տոննանոց և ավելի քաշ ունեցող քարերը այդտեղ։ Դա ոչ մի դժվար երևույթ չէ, միայն ձեզ խաբելու համար է, թե ինչպես կարող էին նրանք դա կատարել։ Բայց փաստը մնում է փաստ, որ այլ մոլորակային, թող ամեն մի տեզերքով զբավող գիտնական երդում ուտի, որ ճիշտ է խոսում և ասի, դուք կտեսնեք, որ ոչ մի, ոչ աստված, ոչ այլ մոլորակայիններ կան, որպեսզի գային և նրանք կառուցեին։ Սա կառուցել է մարդ Արարածը, երկիր մոլորակում բնակվող,
որը կառուցվել է վերջին 52,000 տարիների ընթացքում։ Երկրի մասնակի ոչնչացումից հետո կառուցվել են այս կառույցները, որոնք անհրաժեշտություն են եղել կառուցել այս կառույցները։ Եթե մենք դիտարկում ենք այստեղ, ես մանրամասն ոչ մեկի մասին չեմ ասում, եւ մենք նայում ենք ացտեկների քաղաք Տեոտիուական Մեքսիկա, արևի մահացածների եւ բուրգերի պողոտա ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակապը, տեսնում ենք, որ մեր քաղաքների պողոտայից ավելի մեծ նաեւ պողոտա է եղել եւ այնտեղ բուրգերը եւ առելի բուրգեր են տեղադրված եղել։ Ինչն է նպատակը եղել, ինչ որ մեկին թաղել այդտեղ եւ մնացած այնքան հիմար էին, որ պետք է համաձայնվեին, գիշեր ու ցերեկ աշխատեին, կառուցեին այս մեծ կառույցը ինչ որ մեկին հուղարկավորելու համար։ Իհարկե նաեւ այնտեղ կատարվել է հուղարկավորություն, բայց հուղարկավորությունը հիմնական նրա պահանջը չի եղել, որպեսզի կատարեն։ Կպարզեմ նաեւ ինչի համար է եղել նաեւ հուղարկավորությունը այդ բուրգերում։ Բայց բուրգերը պետք է պատասխանային այլ հարցերի, տվյալ ժամանակաշրջանի հարցերին։ Եթե դուք այժմ հարցես, դուք որևէ երկրի բնակիչ եք եւ սիրում եք ճանապարհորդել, ձեր ընկերներով դուրս եք եկել, օրինակ Ամերիկայում, Կանադայում, թե Ռուսաստանում, թե Եվրոպական, նույնիսկ ամենափոքր Շվեյցարիայում, անտառներ եւ այնտեղ շփոթվել եք, ապա դուք ինչպես պետք է կարողանաք վերադառնալ չունեք կողմնացույց։ Իմիջալույց ասեմ, եթե դուք մտածում եք, որ հայերն են կառուցել բուրգերը եւ դա որպես կողմնացույց է նրանց համար եղել, ոչ, նրանց համար դա կողմնացույց չէ եղել։ Ինչ որտեղ մնացած մարդկության համար դա եղել է GPS կողմնացույց, բուրգերը եղել են այստեղ հիմնականում, բուրգերը եղել են այստեղ, բուրգերը եղել են այստեղ, Հնդկաստանում, Չինաստանում, Ինդոնեզիայում այստեղ է եղել եւ Ամերիկա ԱՄՆ-ում մի քանի բուրգեր, եւ եթե մենք վերցնենք ամբողջ աշխարհը, նույնիսկ եվրոպական երկրներում փոքրիկ 1-2-3 մետրանոց բուրգեր կան։ Այո, նրանք ծառայել են նաև որպես GPS մնացած մարդկության համար, բայց հայերը ունեին սարքավորում, դուդուկի ծայրի երկարացված մասը, որը կարողանում էին լիցքավորել և գտնել հյուսիսը և հարավը, դրանով տեղաշարժվելով ամբողջ երկիր մոլորակում։ Դրա համար, երբ որ հայրս գնեց այսպիսի քարտեզներ և տնտեսական և քաղաքական և ֆիզիկական քարտեզներ, ապա ես դա ուսումնասիրում էի և ինձ համար զարմանալի թվաց, թե ինչու ենք մենք այսքան փոքր այստեղ։ Դրա համար պետք է գտնեի, թե ինչու են թուրքերին բերել, ով էր բերել, և գտա, որ ով է բերել։ Եվ երկար տարիներ ես մինչև օրը զբաղվում եմ միայն Եղիսաբեթի կատարածներով, թե ինչեր է նա կատարել, ինչեր է կատարում և ինչեր է հնարավոր կատարի։ Բացի դա նաև սա ինձ սուզեց, որպեսզի ես պարզեմ այդ բուրգերի, քանի որ կարդացել է աշխարհի 7 հրաշալիքները, հայրս, ինչպես նշում եմ, շատ գրքեր էր գնում, նաև այստեղ, նաև արգելված գրքեր պապիս կողմից, ես դա բոլորը կարդում էի, գիտեի, որ աշխարհում խաբեությունը ավելի մեծ է, քան ճշմարտությունը։ Դրա համար ինձ պետք էր գտնել բուրգերը, հենց բուրգերը, թե ինչի համար են կառուցվել բուրգերը և որտեղ։ Գվատեմալայում Խրամ Յագուարը Տիկալա պարկում, ինչպես նշեցի, և բուրգերը պետք է պատրաստվեին բուրգաձև, որպեսի եկաշարժերից նրանք դիմանային, կոնաձև չէին պատրաստվի, ավելի քիչ մակերես կլիներ, և այլ պատկերներով չէին պատրաստվի, որովհետև եկաշարժի ժամանակ կարող էին նրանք ոչնչանալ։ Եվ մենք եթե տեսնում ենք այսպիսի զարդանքներ,
նախշերով, այսինքն ինչ որ մարդկանց սուզել է եւ նրանք այսպիսի զարդանախշեր են կատարել այնտեղ։ Շատ հետաքրքիր, շատ ավելի մատչելի, որպեսի մարդիկ կարողանան այդտեղ գնալ։ Եվ ինչ է, մարդկանց հուզել է այդ թվականներին գնալ եւ գերեզմաններում աղոթներ կարդալ, ոչ, իհարկե նրանց հետաքրքրել է կյանքը իրենց ապրուստը։ Ես ոչ մի բուրգի մասին մանրամասն ոչինչ չեմ ասում, Վիկիպեդիան բացեք, ինտերնետը բացեք, Google-ը բացեք եւ ամեն ինչ, ինչ նրանք սուտ գրում են, այդ ամենը կարող եք կարդալ, հետո համեմատել իմ ասացի մեջ։ Արևի բուրգը Տեոտոական Մեքսիկայում, եւ եթե մենք դիտում ենք այս կառույցը, շատ մեծ կառույց է, ինչպես նաեւ Քեոպսի բուրգը, ճիշտ է, նա Քեոպսի բուրգից ավելի փոքր է, եւ կառուցվել է սրանք, բայց այստեղ եթե միայն պետք է կատարեին հուարկավորություններ, դա հիմարություն է, նույն հիմարները կային նաև այսօր, որոնք և կռունկներ, և էլեկտրական տարբեր սարքեր, ցեմենտ, բետոն և այլն, կարող էին ավելի մեծ բուրգեր իրենց համար կառուցել, քանի որ քրիստոնեություն, մուսուլմանություն այդ կրոնները ծաղկում է և կյանքից հետո կա այլ կյանք, երկինք են բարձանալու կամ դժողք են իջնելու, բացի դա նաև ունեն տեր իրենց աստվածը կամ Ալլահը, ավելի մեծ կառուցեին, ինչու այսօր չեն կառուցում և այն ժամանակ կառուցվել են այս կառույցները։ Մենք պետք է գտնենք այն պատասխանը, և հիմնականում բուրգերը գտնվում են հյուսիսային կարմիր մայր ցամաքում, գտնվում են այստեղ, նույնիսկ թերակազիներում, կղզիներում, և եթե դիտում ենք նրանց կառուցվածքը, ապա մենք տեսնում ենք, որ նրանք բոլորը ինչ-որ մի ձեռքով է կառուցված։ Ինչն է այստեղ նաև պատճառը։ Եվ մի գաուրտը ուրույում, այստեղ ձեզ հուշեմ մեկ փաստ, որպեսի դուք հասկանաք, Միգուարտը, միգուցե սրա անունը Միգուարտ չի եղել։ Եթե մենք լատինական տառերով գրում ենք իլովե, ինչպես հայերենում սնսը է, ին իե, գնգը է, ուն ուե, ր, ա, տ, ը տառերը, ապա անգլերենում գրում ենք իլովե և կարդում ենք I love you, միայն այս բառն եմ գրում, որպեսզի ձեզ հասկանալի լինի։ Ինչ է նաև այդ լեզուն վերցնելով հայկական լատին գրվող տառերով, եթե լատին գրվող տառերը չէ, ապա խնդրեմ թող անգլացիկ ասեն լատիներենը, որտեղից է առաջացել, և խնդրեմ բոլորդ գնացեք Անգլիա, բացեք բոլոր պադվալային հարկերը և գտնեք այն ապացույցները, որի մասին և խոսում եմ, որը պահեստավորել է ձեր Եղիսաբեթ Աստվածը։ Այստեղ ուրույում կառուցվածը ունի կիսատ կոնաձև կառույց, քանի որ այստեղ եկաշարժերի առկայությունը այդքան չի եղել, որքան մյուս բուրգերի շրջանում, և նույնպես շատ մեծ տարածություն է իրենից ներկայացնում։ Այսպիսի կառույցներ ես հանդիպել եմ նաև մոտ օրերս, մոտ ժամանակներս, վերջին մի քանի 20 տարիների ընթացքում տարբեր քաղաքներում, և սա հենց և նման կառույցները հենց այդ կառույցներն են, որոնք հայերը կառուցել են այս կառույցները, սրանք հատուկ նպատակներ են ունեցել։ Տուկումայի բուրգը Պերուում, ցանկացած մեծ բուրգ դիտելուց արդեն ես հասկանում եմ, թե այդտեղ ինչ է տեղի ունեցել, կամ փոքր բուրգեր, հետագայում մեծ բուրգ դրան շրջանում, կամ փոքր բուրգեր։ Այժմ կբացատրեմ, որպեսի դուք նույնպես հասկանաք, վանականների բուրգը Ամերիկայում, սա արդեն ոչ թե գտնվում է
այն մասում Մեքսիկայում ինչպես նշեցի, սա գտնվում է ավելի վերև, ինչու է նաև կոչվում վանականների բուրգ այս կեղծիքը, բայց այս բուրգը նույնպես գոյություն է ունեցել։ Եվ եթե մենք շարժում ենք այսպես, Բորոբուդուրը Ինդոնեզիայում, նույնիսկ Ինդոնեզիայում է կառուցվել բուրգ։ Եվ ամեն մի բուրգ կառուցելուց կառուցել է այնպես, որ մի քիչ համապատասխանի տվյալ մարդկանց դիմագծերին կառուցվածքի նրանց բնությանը։ Այդպես են կառուցել բոլոր բուրգերը։ Մեքսիկայի Յուկատան թերակղզում է գտնվում մայաների 7 ամենահայտնի բուրգերը։ Մայաներ, խոշոր ցիվիլիզացիա, որը վերացավ։ Եվ որքան մենք կարծում ենք, որքան խոշոր ցիվիլիզացիաներ է եղել, բոլորը անհետացել են։ Ինչն է պատճառը, որ նրանք անհետացել են, բայց Ալթայի կրայից եկած թաթար, մոնղոլներ, սելջուկ թուրքերը մնացել են, բազմացել նույնիսկ քաղաքակրթություն Հայաստան, Դունաստան եւ այլն, Եգիպտոս, վերցրել իրեն ձեռքը, ավիրել, բայց քաղաքակրթությունները մահացել են։ Դա նույնն է, որ այսօր ասել, որ Ամերիկայի վրա հարձակվեց Աֆղանստանը, ջարդեց, փշրեց Աֆղանստանը, կա Ամերիկայի միացյալ նահանգները, չկա։ Սա պրիմիտիվ սուտ է, որ այս պրիմիտիվ սուտին դուք կարողանում եք հավատալ։ Դրա համար, ինչպես ամեն մի վերլագրում նշում եմ, պետք է գտնել ամեն հարցի միակ պատասխանը. Ինչու են սրանք կառուցվել։ Եվ ձեզ ցուցադրել արագ այս ամենը, դուք ամեն մեկը կանգ առեք սրանց վրա, կարդացեք այս բուրգերի մասին, կարդացեք այն սուտը, ինչ նրանք օրինում են, և կտեսնեք, որ ամբողջ այս բուրգերի մասին, ինչ նրանք խոսում են, դա սուտ է։ Լամբայգե հովիտը գտնվում է Պերուի հյուսիսում, այս մասում։ Այստեղ էլ են եղել բուրգեր, այս բուրգերը գցել են Օվկիանոսը, անգլիացիք։ Այս մնացածը դուք ինքներդ կարդացեք, շուրջ որքան բուրգեր են եղել, բուրգերի հովտի լեգենդը։ Տեղացիների շրջանում Լամբայգե հովիտը հայտնի անիծված տեղ լինելու համար, թե ինչու սա պարզ չէ։ Ընդհակառակը շամաններն ու բուժողները սիրում են այս վայրը և նրան վերագրում են բուժիչ ուշ։ Այսինքն խելացիները պատասխանում են այն, ինչ պետք է իրականում կատարեին այս բուրգերը, իսկ մնացած ամբողջին թողներեն խոսքերի համար, ես չեմ վիրավորում, վիրավորում է ձեր աստվածը ձեզ, իսկ մնացած ամբողջին սա համարվում է ամբողջի համար անիծված տեղ։ Ահա թե ինչպես են կարողանում կեղծել ամեն ինչ, և նրանց ներկայացած քարտեզով նայում եք Անգլիայում, Ամերիկայում նաև բուրգեր։ Բայց աշխարհի հիմնական բուրգերը, որոնք իմաստ են ունեցել բացի մնացած բուրգերը, դրանք այս մասում տեղադրված բուրգերն են այս մի քանի պետություններում և Մեքսիկայում տեղադրված բուրգերը, ինչպես նաև Եգիպտոսում տեղադրված բուրգերը, մնացած բուրգերը ունեն այլ առաքելություն։ Բայց ամեն մի բուրգ, բացի այս բուրգերը, ունեն երկու առաքելություն։ Իսկ այս բուրգերը ունեն երեքից ավել առաքելություն, թե ինչի համար է Արարիչ ազգը, հայը կառուցել այդ բուրգերը։ Եվ նույնիսկ մենք տեսնում ենք,
որ Տեներիֆեում նույնպես կառուցվել է բուրգ։ Սա ուշադրություն դարձրեք ու հիշեք այս մասին, թե ինչու է Տեներիֆեում նույնպես բուրգ կառուցվել։ Եվ ինչպես նշեցի, հիմնական բուրգերը գտնվում են այստեղ։ Նաև մենք ուսումնասիրենք բուրգերի կառուցվածքը, ինչպես նշեցի, բոլոր բուրգերը նրանք ունեն այս կառույցները ունեն բուրգաձև տեսք, որտեղ եկաշարժերը ավելի քիչ են եղել են այսպիսի, որտեղ ավելի շատ նրանք եղել են այսպիսի բուրգեր, որպեսի երկաշարժերից պաշտպանվեն։ Նաև այդ է հաշվի առնվել, և եթե մենք նայում ենք այս ամենը, ապա այսպես է տեղափոխվել ամեն ինչ։ Եվ ցանկացած բուրգ, մինչև անգլիացիների քարկոծելը բուրգերը, նրանք չէին կարող այդքան մեծ կառույցները այդքան տեղ նաև ավիրել, որը կասկածի առիթ կտար, և նրանց նաև ձեռք չէր տալիս, քանի որ արդեն սուտ պետք է օրինեին, բոլոր բուրգերը ունեցել են նաև իրենց մոտ նաև այս կառույցը, այս թեք մինչև 7 աստիճան կառույցը։ Սա ինչի համար է եղել և կառուցելու համար և հետագայում կասվի նաև ինչի համար, հիշեք նաև սա։ Եվ հերթականությամբ, եթե մենք արդեն գնում ենք Եգիպտոս, դիտում ենք եգիպտական բուրգերը և այլն, և նույնիսկ սվինքսը, որի նկարը այստեղ չեմ ցուցադրել, դրանք ինչ են նշանակում։ Եվ աշխարհի տարբեր երկրներում հայտնված բուրգերը, ամեն մեկը ունի ինչ-որ մի տեսք, մեկը աստիճանավոր է, մեկը ինչ-որ մի քիչ ավելի այլ տեսք ունի, և բոլորը պետք է պատասխանեն ամենաքիչը երկու հարցի, թե ինչի համար են հայերը կառուցել այս բուրգերը, ինչն է եղել պատճառը, որ հայերը կառուցել են այս բուրգերը, սա իրենց ներկայացրածն է, և այստեղ պարզ արդեն երևում են այն հիմնական բուրգերը, որոնք պետք է լինեին։ Այդ բուրգերը այստեղ են, այստեղի բուրգերը նրանք վերացրել են, այս մասի, և այստեղ նույնպես պետք է լինեին այդ բուրգերը, հենց այստեղ, որոնց վերացել թափել են օվկիանոս։ Հիմնականը այստեղ կամ մեկ նաև բուրգ, ինչպես նշեցի, եվրոպական տարբեր երկրներում և աշխարհի տարբեր երկրներում նույնպես կամ բուրգեր։ Եվ հիմնական բուրգերի մի մասը նաև այստեղ և այստեղ։ Նորից ձեզ հարց, մենք խոսում ենք այժմ այն հիմնականի մասին, որը պետք է իմանայիք, այս մնացածը լրացուցիչ էր Բժտամի մասին, Եղիսաբեթի մասին, պատմությունների մասին, սա է հենց ամենահիմնականը։ Ինչու են այստեղ կառուցվել այս բուրգերը։ Ինչպես նշեցի, բուրգերը պետք է պատասխանեին GPS, որպես ծառայել են GPS, բայց դա բավական չէ։ Այստեղի բուրգերը, ինչպես նշեցին, և նաև այստեղի բուրգերը, և այս բուրգը պատասխանել են նաև այլ հարցի։ Այստեղ մի գաղտնիք բացեմ, հայերը այսպես աշխարհը բաժանել են երկու մասի, արևելյան և արևմտյան կիսագնդերի։ Արևելյան կիսագնդում տեղյակ չէ եղել արևմտյան կիսագնդի մասին, ինչպես նաև այստեղ նույնպես դրվել է սահմաններ, որպիսի նրանք Ավստրալիան ներ չխուժեն, քանի որ այստեղի բնակիչները եղել են բարի, ազնիվ և ինչ-որ ձևով կարելի է ասել դյուրահավատ, որպիսի ագրեսորներ այստեղ ներ չխուժեն, դրա համար այստեղ նույնպես դրել են սահման։ Այսինքն, այն մասը, որտեղ գտնվել են հայերը իրականում, իրենց էթնիկ կողմ,
նրանք մնացածին հայտնել են միայն այսքանի մասին։ Մնացածի մասին չի հայտնվել։ Եվ ինչ է նշանակել Եգիպտոսում դրված բուրգերը։ Այստեղ ձեզ հարց տվեցի, որ անտառում կկորչեիք, ինչ որ ուղեցույց է ձեզ պետ, եթե կոմնացույց չունեիք։ Բայց եթե դուք նախամարդ եք և օրինակի համար հենց գտնվում եք Հայաստան, տեսնում եք, որ ձեզնից հետո կա ինչ որ մի ծով, Սև ծովը, Կասպիս ծովը, միջերկրական ծովը, մնացածը ցամաք է։ Այսինքն դուք պետք է մտածեք նաև այդ մասին, թե ինչի ամենտեղ ցամաք է, այստեղ ծովեր են։ Եվ պետք է փորձեք հեռանալ գտնել պատասխանը։ Քանի որ ինչպես նշեցի, դուք դիտել եք, տեսնում եք լուսինը և արևը, և գտնվում եք ինչ-որ մի տեղ, ապա նրանք մեջ փոփոխում են իրենց դիրքը, լուսինը դուրս է գալիս նաև ցերեկը, իսկ գիշերը արևը դուրս չի գալիս, այսինքն նա հայտնվում է ձեր հակառակ կողմում, և ինչի վրա եք դուք գտնվում, դա պարզելուց հետո, որ գտնում եք գնդի վրա, դուք փորձում եք գտնել նրա սամանները և ինչ են կատարել մեր նախնիները։ Մեր նախնիները նախ եկել են այստեղ, եկել են մտել, քանի որ այստեղ երկու կոմը ջուր է, մտել են այստեղ և այստեղ դնելով նշաններ, այսպես նշաններ, փորձել են ջրի ուղությամբ շարժվել, և այսպես շարժվելով, նույնը գալով այստեղ Մադագասկար կղզին, շրջանցելով, որ այստեղ այլևս ոչինչ չկա, ջուր է մնացած կողմերը, այս շարժումը կատարելով այսպես, նրանք շարժվել են, եկել այստեղ, և տեսել են, որ մտնում են այս մասը, որտեղ նույնպես նախորոգ եղել է, նորից են շարունակում իրեն ճանապարհը և տեսնում են, որ սա մի մեծ մայր ցամաք է։ Հասկացաք, թե ինչի համար են նաև տեղադրված եղել հենց Եգիպտոսում այդքան բուրգեր։ Եվ ինչն է նպատակը եղել, որպիսի տարբեր ուղություններով շարժվելով, քանի որ այնտեղ կա նաև Նեղոսը և այլ գետեր, որպեսի չշփոթվեն գետը, լիճը, ծովը օվկիանոսի հետ, կատարել են տարբեր ուսումնասիրություններ և գտել, որ սև մայր ցամաքը միայն այդպիսին է և այնտեղ բնակվում են սև մարդիկ։ Նույնը նրանք կատարել են նաև Եվրասիայի նկատմամբ, տեսել են, որ սա մի մեծ մայր ցամաք է։ Նույնը նրանք կատարել են Ավստրալիայի, նույնը այս ճանապարով անցել են այստեղ այս ամենը ուսումնասիրել և տեսել են, որ սրանք առանձին տանձի պոչով իրար միացած մայր ցամաքներ են։ Ահա թե մեր նախնիները ինչպես կարող էին գտնել, որ երկիրը ոչ թե ընդհանրապես հողատարածություն է և ունի ծովեր, լճեր, գետեր, այլ կատարելով այդպիսի շարժում ինչպես այժմ նշեցի, նրանք կարողացել են գտնել, որ երկիրը ամենից շատ օվկիանոսներով պատված է և գտնվում են մայր ցամաքներ, որտեղ այդ մայր ցամաքը ինչ գույն ունի, այդտեղ ապրել են տվյալ մայր ցամաքի գույնին, հողի գույնին համապատասխան էթնիկ մարդիկ, սևամորդները այստեղ, կարմրամորդները այստեղ, դեղնամորդները այստեղ, սպիտակամորդներն այստեղ։ Այժմ հասկացաք նաև ինչի համար պետք էր այստեղ տեղադրվել այդ ամենը։ Դրա համար անցնենք առաջ և դիտենք ավելին։ Քանի որ հայերը գաղտնեին թողել այս մասը
այս մասի աշխարից եւ սրանց գաղտնի սրանից ոչ թե նրա համար որ նրան չհաղորդում էին այլ նրանց օգնում եւ այստեղ ինչի համար հայերը այստեղ դրեցին իրենց զորքերը այսպես նաեւ արայի թերակղզում որբիսի այլ ցեղախմբեր հետագայում ազգեր չկարողանան ներխուժել սև մայր ցամաք դրա համար եթե դուք դիտարկում եք Աֆրիկա ձեզ համար կոչված մայր ցամաքը ապա այսօր տեսնում եք արդեն անգլիացիների բերած ոչ համապատասխան այստեղի սևամորտներին այլ ցեղախմբեր որոնք նման չեն իրոք աֆրիկացիներին այս սևամորտ ազգի կառուցվածքին դեմքի եւ մարմնի կառուցվածքին գույնին սկզբում եղել են քանի որ հայերը նրան չեն քշել այստեղից սկզբում եղել են այստեղ այս մի քանի մասում աֆրիկական այս ցեղախմբերը որոնք տարածվել են իսկ հյուսիսային մասում եւ Եգիպտոսում հայերը նրանց հսկել են որպեսզի նրանք չներխուժեն եւ այլ կողմից չներխուժեն այնտեղ նրանց մոտ եւ փորձեն ստրկացնել ահա դրա համար է կառուցվել նաեւ բուրգերը բայց բուրգերի ամբողջ աշխարհի բուրգերի մեծ բուրգերի միջին բուրգերի հիմնական առաքելությունը դա չի եղել խոսենք նաեւ այդ մասին Եթե մենք վերցնում ենք Եվրասիան այսօրվա տեսքով, ապա ինչ են կատարել հայերը։ Այս մասից այսպես, սա եղել է այն մասը, որտեղ իրենք հսկել են եւ թույլ չեն տվել, որպեսզի հյուսիսային կարմրամորտները եւ հարավային կարմրամորտները իրար հետ վեճեր ունենան։ Եվ նրանք հաշտամերաշ խաբրել են, միայն ժամանակավորապես տեղափոխվել են հյուսիսից հարավ, հարավից հյուսիս։ Եվ դա ինչ են թույլ տվել հայերը։ Որպեսի կնության վերցնեն այլ տեսակի, քանի որ միևնույն տեսակը չի կարող երկար գոյատևել, եւ նրանց մոտ առաջանում են հիմար տհաս երեխաներ։ Ինչպես անգլիացիք դա Հայկական այդ փորձը ցուցադրեցին նաև Եվրոպայում Բելգիա կոչվող թագավորական ընտանիքը մեկը մյուսի հետ ամուսնանալով այդ նույնը կատարվեց դրա համար հայերը թույլատրում էին որպեսզի գնան այլ մասերից գտնեն իրենց համար կին եւ նորից նրանք վերադառնում էին այդտեղ բացի դա նաև հայերը կատարել են այստեղ այլ միջոցներ Նաև այստեղ նրանք, ինչպես նշեցի, եւ դուք հասկացաք Եկատերինայի ժամանակ, թե ինչի ամերիկացիք, անգլիացիք վերցրեցին Ալյասկա, Ալյասկայում եղել է հայկական զորքը նույնպես, որպեսի չկարողանան այս մասից, Ռուսաստանի այս մասից, որպեսի չկարողանան նույնիսկ ծառայ ժամանակ այստեղով անցնել. Եվ պետք էր, որ վերցնես ոչ թե Ռուսաստանը, այլ Ամերիկան, որպեսզի այստեղ հետքերը վերացնեին, քանի որ Ռուսաստանը արդեն պետք է անցներ սոցիալիստական երկրի, կարող էին բացահայտել սոցիալիստները, որ այդտեղ եղել են բուրգեր եւ այդտեղ եղել են կարույցներ, որոնք հնադարում հսկել են ինչ-որ բան։ Դրա համար Ամերիկա կոչող մայր ցամաքը նրանք մեկուսացրել են, այսպես մեկուսացրել են Եվրոպայից, որպեսզի նրանք տեղյակ չլինեն։ Նույնը այստեղ կատարվել է, ինչպես նշեցի Աֆրիկայի համար։ Բայց Եվրոպայում ինչ է կատարվել։ Եթե մենք վերցնում ենք Լեհաստանը, ապա այսպես նույնպես բաժանվել է։ Այստեղ եղել են
Ֆրանսիա, Գերմանիա, Անգլիա եւ փոքր ցեղախմբեր, որոնց հայերը անվանել են բարբարոսներ, քանի որ նրանք սիրել են սրիկայության արձակվելու մյուսների վրա։ Դրա համար միայն այստեղ նույնպես դրվել է պատ, որը հետագայում անգլիացիք Քրիստոսից առաջ շատ արագ ձևով վերացրեցին այս պատը։ Հաջորդը դա եղել է Ռուսաստանի, կարող եմ մի փոքր այս կողմ այն կողմ նկարեմ, Ուրալյան լեռները, եւ այստեղ չեչենները, ինչպես նշեցի նախորդ ֆիլմերում, նրանց անունն է հյուսիսային աստղը, հայկական նահանգ, որոնք գտել են Ուրալյան լեռներում երկաթը, մինչ այդ երկաթը հայերը բերում էին Չինաստանից, դրա համար նրանք կոչվեցին Չեչին, ոչ չինական, երբ որ բերում են երկաթը հայոց արքայից արքային, ասում են ոչ չին, Չեչին, եւ դրա համար նրանց անունը մնաց նաեւ ոչ թե միայն հյուսիսային աստղ, այլ Չեչին, եւ հետագայում փոխարինեցին Չեչեն։ Անգլիացիք չեչենների օսերի, մյուս այդտեղ բնակվող, որոնց Ստալինը եւ Ելցինը փորձում էին աքսորել թուրքերի, ադրբեջանցիների, մոնղոլների հայրենիքը, թաթարների հայրենիքը, Ալտայսկի կրայ, ինչ են կատարել նրանց հետ, նրանց տղամարդկանց կանաց մորթազերծ են արել, թողել են միայն ծեր կանաց ու երեխաներին, ծեր կանաց վախից չեն ասել նրանք ովքեր են։ Եվ սրանից մի քանի տարի առաջ չեչենները եկել էին Հայաստան, ինչպես նշեց մեր հայ լավագույն մարդկանցից մեկը, Մատենադարան, որպեսզի գտնեն իրենց արմատները։ Այսօր ես հայտնում եմ նաև նրանց արմատների, օսերի եւ հյուսիսային Կովկասում բնակվող այն ազգերի, որոնք հայկական նահանգներ են, նրանք ծագումով հայեր են, միայն ինչ է կատարվել նրանց հետ։ 13 դար մուսուլմանություն մտցնելով նրանց արմատների մեջ, ինչպես նշեցի, նրանք ոչ թե 7 պորտով են ամուսնացել, այլ ամուսնանալով քույր, եղբայր, բարեկամ այդպես իրար հետ, նրանք կորցրել են արդեն գիտական բարձր մակարդակով մտածելու ընդունակություններ, բայց նրանց համարձակությունը, նրանց մոտ ինչ որ կասկածը, թե ովքեր են իրենք, միշտ մնացել է։ Դրա համար խորհուրդ եմ տալիս, որպեսզի հրաժարվել այդ կրոնի այդ դրույթից եւ մինչեւ 7 պորտը փնտրել ամուսնական զույգեր, եւ մի 200 տարի հետո կտեսնենք, որ ձեր գենը նորից վերադառնում է նույն իրական իրավիճակին։ Եվ այստեղ սև ծովով այդ մասով հսկել են չեչենները օսերը, դաղստանցիկ, եւ մյուս կողմից այժմյան կիրգիզները, ղրղստանցիկ եւ Աղվանստանը, դրանք նույնպես եղել են հայկական նահանգներ։ Եվ ի՞նչն է այստեղ ամենակարևոր հարցը, որ այս ամենը, նաև Իրանը, Իրանը միայն հայերեն է թարգմանվում Իրան, Սիրիա, Լիբանան, Լիբիա եւ այլն նույնպես հայկական, եւ այստեղ բոլորը հայկական նահանգներ են։ Ինչպես նաև անգլիացիք կարողացան վերջին հայ հզորին վերացնել Հանիբալին, նրան տանելով Իսպանիա, այնտեղից լեռներով իբր պետք է հարձակվեր նա Հռոմի կայսրության վրա, եւ հենց այդ լեռներում սառան մահացան իբր իրար կերան, եւ այդպիսով նրա զորքը ոչնչացրեց։ Դրա համար այստեղ նրանք բերեցին այս սելջուկ թուրքեր եւ այլն, բնակեցրեցին անգլիացիք այստեղ,
Այստեղ չեն կարողանում բնակվել, քանի որ ոչխարներ արածեցնելով ամբողջը անապատ էր, մնացել էին մի քանի ցեղախմբեր, եւ նրանց 20-րդ դարվա արդեն դարի սկզբում անգլիացիք տվեցին շեխեր անունները եւ նրանք իբր ստեղծվեց այստեղ տարբեր պետություններ։ Ահա թե ինչպես Անգլիան ոչնչացեց ամեն ինչ, այսօր Աղվանստան, Ղրղստան, Հյուսիսային Կովկասի ռուսական երկրները, ինչպես նաև մենք գիտենք այստեղ Սիրիա, Լիբանան եւ այլն Իրաք ոչնչացրել են անգլիացի, կվերջացնեն նաև Իրանը եւ այդպիսով քանդելով, ավիրելով ամեն ինչ, կվերջանա այն պատմությունը եւ նրանք ձեզ համար կգրեն մի նոր պատմություն։ Նաև այստեղ ձեզ համար որպեսի պարզ լինի, եղել են նաև այստեղ չինական պարիսպը, այնտեղ եղել են այստեղ վերջինը կիրգիզները, որից հետո արդեն եղել է հիմալայնյան լեռները, չեն կարող անցնել բարբարոսները այստեղ, կամ սրանք այս կողմ չեն կարող անցնել, հսկվում էր հայերի կողմից, եւ այստեղ պարիսպներ չեն կարող այս բարբարոսները անցնել։ Դրա համար անգլիացիք կատարեցի խորամանկ քայլ, վերևով վիկինգներին նաեւ իրենց կողմը անցկացնելով, այսպես կարողացան գալ եւ այստեղ բազմացնելով մոնղոլներ, թաթարներ, սելջուկ թուրքեր, կարողացան հարձակվել հայկական, նաեւ Չինաստան եւ այլն այդ ամենի վրա, ոչնչացնելով ամեն ինչ, միևնույն ժամանակ իրենք գնալով նաեւ կարմիր մայր ցամաք, այստեղ ոչնչացնելով հայկական զորքը։ Եվ նրանք ինչ էին կատարում, նրանք գալիս էին հյուսիսով, որպեսզի հայերի հետ սկզբներում չհանդիպեն։ Դրա համար այստեղ չուկչիներ, յակուտներ եւ այլն, դրանք ոչ թե այստեղ ցեղեր են, որոնք առաջացել են, դրանք հյուսիսային կարմիր մարդիկ են, որոնց բերել էին այստեղ իրենց համար պոստեր, որպեսզի առանք-առանք իրենք այստեղ հանգստանան եւ կարողանան անցնել իրենց երկիրը։ Այն ամենը, ինչը դուք պետք է իմանայիք, թե ինչու համար նաև չինական պարիսպը հայերը կառուցեցին, որից հետո անգլիացիք երկրորդ անգամ կառուցեցին, քանդել էին այդ կառույցը այդ ժամանակներում, երկրորդ անգամ կառուցեցին, եւ դրա համար այնտեղ թաղված են բազմաթիվ այդ պարիսպի մեջ մարդիկ, քանի որ նրանք ահ ու սարսափի մեջ պահելով ստեղծեցին այդ պարիսպը։ Եվ այստեղ ձեզ համար արդեն հասկանալի է, միայն նշեմ մի փաստ, հենց սա է եղել կենտրոնական կառավարությունը, սա եղել է կենտրոնական կառավարությունը, այս մասը բարբարոսի մայր ցամաքը, այստեղ հանդարտ, չեմ ասի անուններով, որպեսի հետագայում նաև կլինեն հարցեր, որպեսի ապտակեմ այն մարդկանց, ովքեր կփորձեն այդ մասին, եղել են հույները, լեհերը, նաև այստեղից ներ են խուժել սրանք, հետագայում ստեղծվել է թաթար, մոնղոլ եւ այլն սելջուկներ, նրանց խաչասերումից լեհեր հույների հետ, նաև Սկանդինավիա երկրների այդ ցեղախմբերի, որոնք հետագայում դարձան ազգեր նրանց հետ, նաև ռուսական, ռուս ցեղը ինչպես, եւ այս մասը կոչվել է Ուրալյան լեռներով, կենտրոնական կառավարությունով, հիմալայան լեռներով եւ այստեղ չինական պարիսպով, այս մասը եղել է անվանների երկիրը, եւ այստեղ այսպես նաև եղել է հայերի ձեռքին այս մասը, որոնք նախորոք անգլիացիք վերացրեցին, որպեսզի սա անցնի սովետական միությունը, իսկ այս մասը վերցնեն իրենք, եւ գաղտնի է եղել նաև Ավստրալիան։ Այսպիսին է եղել հայերի բաժանած մայր ցամաքները,
որպեսի չկարողանան սրանք, որովհետև սրանք բարբարոսներն են եւ սրանք չկարողանային միաձուլվելով ստեղծել այդ ամենը, որը դժբախտաբար հայ արես Աստծո որդի հրեա կնոջից ծնված գաղտնի տղան իր գլուխը գովելով, որ ուն որդին է ինքը, անգլացիք հասկացան հայերի կառավարման մեթոդները եւ սկսեցին ոչնչացնել այս ամենը։ Եվ հիմա մոտենում ենք չինական պարիսպի հարցը արդեն պարզ է, թե ինչ մայր ցամաքների էին բաժանել հայերը։ Եվ այստեղ մնում է միայն պարզել հնադարյան բուրգերի առեղծվածը։ Դրա համար ձեզ հենց այս քարտեզի վրա հարց տամ։ Եթե դուք գնում եք անտար, որտեղ մարդու ոտք ընդհանրապես չի դիպել, դուք կարող եք այնտեղ գտնել ուտեսներ և թեկուս մի 10 հոգով գոյատևել ամիսներ, ես չեմ ասում տարիներ, ինչպես նախնադարյան մարդիկ, ապա կտեսնեք, որ հատնում է, և ձեր վրա գազաններ են արձակում, կենդանիներ, թեկուս դուք էլ եք կենդանիներ ուտում, և դա էլ է հատնում, չեք կարողանում, և թեկուս միայն կենդանիներ ուտելով դուք չեք հասնի ինչ-որ բանի, այսինքն պետք էր ինչ-որ ձև գտնել դրա համար։ Եվ այդ ձևը գտան հայերը, և այդ ձևի համար կառուցվեցին բոլոր բուրգերը։ Ինչպես նշում է նաև Լեոնարդո դա Վինչին, ասում են, դա հնարավոր չէ, նրանք ինչ-որ կատարել են գեղեցիկ շարժում, այսինքն սպիրալաձև, այս պլազման, երբ որ լուսին երկիր հարվածել են, բույսերը, կենդանիները և մարդիկ սպիրալաձև այսպես իջել են, ուղիղ այսպես արագ չեն իջել, սպիրալաձև, դրա համար նրանք ունեն գեղեցիկ տեսքեր, և սկզբում եղել է միայն հացահատիկը մեկ հատիկանի, և մենք դիտում ենք այսօր եգիպտացորենը, կուկուռուզը ձեր ասած, ինչ է տեղի ունեցել։ Կուկուռուզը ընդհանրապես ստացել են մայիս կոչվող բույսից, որը խոտի նման ինչ-որ բան է, այսպիսի խոտ է։ Դա ստացել է մայիս հայ աստվածը, և հենց մայա կոչվող այդ ցեղատեսակին, կարմրամորդ, մայիս աստվածն է փրկել սովամահությունից ստեղծելով կուկուռուզը, և դրա համար օրացություն մայիս ամիսը անգլիացիք չկարողացան փոխել, քանի որ ամբողջ աշխարը ընդունում էր մայիսը, և մայիս հայ աստծո անունը մնաց, բայց մնացածի նրանք կարողացան փոխել, փոխել դնելով հռոմեական այդ անունները։ Նույնպես մարդը չկարողացան փոխել, ապրիլը չկարողացան փոխել, հունվարը չկարողացան փոխել, հունվար դա նշանակում է հունը վար գալ, փետրվար հետը վարը գալ, այսինքն այլևս դրանից հետո պատ չենք վարելու, չենք տականալու, գալիս է տակություններ, մարդ կրիվ նշանակում է ձմրան և գարնան միջև, ապրիլ արդեն ապրելու ամիս է, մայիսը արդեն պարզ է ձեզ, հունիս, հուլիս, օգոստոսները նրանք հորինեցին, 365 օրական օրացույցը հայերն են ստեղծել, անգլացիների համար օրացույցը 27 օր էր, լուսնի փուլերով էին նրանք հաշում, և դրանից հետո պետք էր մեկ հատիկանի ծորենից ստանալ բազմահատիկ ծորենը, վարսակ և այլ բույսեր, որոնց
որոնք անդրաժեշտ էին մարդկության գոյատևության համար։ Եվ եթե մենք դիտում ենք ուտեսները, մրգերը, բանջարեղենը եւ այլն, ապա մենք տեսնում ենք, որ այս բոլորը ծաղիկները, մենք տեսնում ենք, որ այս բոլորը կատարել են այդպիսի շարժը։ Եվ այստեղ կապտածաղկից, որը նաև իբր Ֆրանսիայի թագավորը դնում էր այդ ծաղիկը, կարտոֆելի ծաղիկը դնում էր իր դոշին, որից հետո սկսեցին Եվրոպայում կարտոֆել ուտելը։ Կապտածաղկից նույնպես հայերը ստեղծել են կարտոֆիլը, հարավային Ամերիկա կոչվող ձեզ համար մայր ցամաքը սովամայությունից բրկելու համար։ Եվ ինչպես են դա կատարել։ Ինչպես մենք գիտենք, հարավային Ամերիկայում կան տարածություններ, որոնք կիլոմետրերով շատ մեծ են, այնտեղ գծագրություններ կան իբր այլ մոլորակայինների, բացի դա այնտեղ նաև շատ հարթ տարածություն է եղել ժամանակին։ Ինչ է կատարվել։ Ամեն ինչ կատարել է այս թռչունը, հայկական արծիվը, որին սովորեցնելով նրա կտուցին են դրել համապատասխան օրինակի համար ծորենը, բարձացել է որքան հնարավոր է բարձր, կիլոմետրեր բարձր, և այնտեղից կատարելով սպիրալաձև շարժում ցած է նետել այդ հարթության վրա, որը մենք հարավային Ամերիկայում տարբեր տեղերում տեսնում ենք այդ հարթ տարածությունները, որից հետո այն վերցվել է և պահվել է բուրգերում։ Պահվել է բուրգերում, գիտնականները կատարել են բազմաթիվ փորձեր և գտել ծորենը բազմատիկային, տարբեր ծորենազգիներ, հացահատիկազգիներ, լոբազգիներ, բանջարեղեն և այլն, որ այսօր հանդիսանում է ցանկացած աշխարհի բնակչության ուտեսների մեծ մասը, հացը հիմնականում։ Եվ ձեզ ինչ է թվացել, թե դանք կառուցվել են այդ կառույցները, որպիսի մարդիկ թաղվեն։ Ոչ, դա կառուցվել է հիմնականում դրա համար, իսկ նրան չափերը կառուցվել են ավելի մեծ, ինչի համար։ Քանի որ այդ ժամանակներում չի եղել նաև պաստոսներ, որպիսի կարողանան հատկապես տվյալ երկրներում, ինչպիսին կենտրոնական Ամերիկայի երկրներն են և Չինաստան, Հնդկաստան և Եգիպտոս, այդտեղ պավել են ավելցուկները, պավել են, որպիսի գարնանացան և աշնանացան կատարվի համապատասխանաբար մարդկանց բաշխելու համար, քանի որ բուրգերի ներսում եղել է համապատասխան մրգերին, հացատիկային, լոբազգային այդ բույսերին ջերմաստիճան, միևնույն ժամանակ կատարվել է օդափոխություն։ Ահա այն ամենը, ինչի համար հայերը կառուցել են բուրգերը տարբեր երկրներում, որոնք իրենց կառույցով պետք է պատասխանեին ժամանակի հարցին, և ժամանակի հարցի միակ պատասխանը սա է։ Գիտնականները ստացել են տարբեր տիպի ուտեսներ, հացահատիկային, լոբազգային, բանջարեղեն մրգեր, մրգերը դա չեն ստացել այնտեղ, բանջարեղեններ, որից հետո նաև պահեստավորվել է, որպեսզի մարդկությունը չկորցնի այդ, և համապատասխանաբար կարնանացան և աշնանացանը հրավիրվել է մարդկանց, տրվել նրանց, որպեսզի ցանեն
և ունենան իրենց առօրյա ուտեստները։ Ահա թե ինչպես են հայերը վարվել և ինչի համար են կառուցել հնադարյան բուրգերը և չինական պարիսպը արդեն պարզ է թե ինչի համար։ Եվ բուրգերը միաժամանակ պատասխանել են նաև այն հարցին, որ նրանք գտնվում են տվյալ աշխարհամասի մուտքի վրա։ Իսկ ձեզ համար հարց կլինի նաև հիմա, իսկ Սվինքսը ինչ է նշանակում։ Սվինքսը նշանակում է, որ առուծի նման ուժեղ մարդիկ են բնակվում այստեղ։ Սվինքսը պատրաստվել է միայն հատուկ այդ նպատակով, իսկ բուրգերը, բուրգերում ճիշտ է, եղել են մումիաներ, դրանք ոչ թե եղել են ֆարաոնների մումիաներ, հետագայում անգլիացիք են այդտեղ տեղադրել ֆարաոնի մումիաներ, դրանք եղել են այն գիտնականների մումիաները, որոնք գտել են համապատասխան փորձը, որը դարերի ընթացքում պետք է մարդկանց հայտնվեր, թե որ բուսատեսակը կամ զարգացած ծորենի մեկ հատիկից բազմահատիկայինը, որ գիտնականն է ստացել և ցուցադրեին նրա մումիան, ինչպես այդ մարդը մինչ օրս կարող է տեսք ունենալ և տեսնեին իրենց նախնիներին, որ ինչպես են փրկել աշխարհը։ Այս ամենը, որը դուք պետք է իմանայիք, և դուք բոլորդ պետք է հասկանայիք, որ սա չի կառուցվել որպես դամբարաններ, սրանք կառուցվել են միայն որպես, ինչպես նշեցի, ձեր ուտեսները գտնելու համար գիտնականների համար համապատասխան վայրեր, հիմա դուք կասեք կարող էին քարանձավներում, քարանձավները չեն պատասխանում այն հարցին, ինչ պատասխանում է այս հարցին տվյալ կառույցները, կարող եք նաև ուսումնասիրել, և կտեսնեք, որ միայն այս կառույցներում կարող էին այդ ամենը կատարել։ Իսկ ձեր մոտ հարց կառաջանա, ինչու էր հայկական արծիվը վերևից գցում այս ամենը, այդ հարցի պատասխանը կթողնեմ միայն մեզ համար։ Ահա թե ով է եղել Արարիչ ազգը և ինչ է կատարել Արարիչ ազգը։ Եթե Արարիչ հայերը այս ամենը չկատարեին, ապա որոշ ժամանակ հետո դուք սովամահ եք լինելու, աշխարհի բնակիչներ։ Եվ ձեզ փրկելով, և ձեզ կենդանական աշխարհից զատելով, դարձնելով մարդ, դուք այսօր հրաժարվում եք նրանից, ընդունում եք ձեր կեղծ տիրոջը, որը վաղը պետք է ձեզ ոչխարների նման համարակալի, և որքան ոչխար նրան պետք է թողնի մնացած ոչխարներիդ ոչնչացնի։